Ողջույն, հարգարժան հետևորդներ, այս ձևաչափով շարունակում ենք քննարկել Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքական կարևոր հարցեր։ Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովի Երևանում անցկացնելու մասին որոշումը պարզապես բարձր մակարդակի դիվանագիտական միջոցառում չէ, այն Հայաստանի ինքնիշխանության վերականգնման եւ եվրոպական ուղղության խորքային, հիմնարար, անշրջելի ընտրության փաստացի հաստատումն է։ Այս իրադարձությունը առաջին անգամ հենց պետք է ասել հիմնարար կերպով դնում է Հայաստանը ոչ թե միջազգային գործընթացների կողքին, այլ հենց դրանց կենտրոնում, որպես ռեգիոնալ, որպես տարածաշրջանային ռազմավարական որոշումների կայացման ակտիվ, որպես գործնական մասնակից։ Հատկանշական է, որ այս որոշումը ընդունվեց նույն օրը, երբ Պուտինը ռուսական Վալդայի ֆորումում հանդես էր գալիս հակաարևմտյան, Եվրամիության, ՆԱՏՕ-ի, Միացյալ Նահանգների դեմ ելույթով։ Եվ այս համընկնումը ամենևին պատահական չէ։ Սա իր հերթին ընդգծում է Հարավային Կովկասի վերածումը գլոբալ մրցակցության առաջնային թատերաբեմի, որտեղ մեր երկիրը, որտեղ Հայաստանը հստակ վերջին արհավիրքներից հետո ընտրում է եվրոպական անվտանգության, եվրոպական արժեքային եւ ինստիտուցիոնալ համակարգի իր պատկանելությունը հենց այդ ճարտարապետությանը, ըստ էության ամբողջությամբ հրաժարվելով Մոսկվայի կախվածության կործանարար պարադիգմից։ Երևանում Եվրոպայի առաջնորդների գագաթնաժողովը ոչ միայն քաղաքական նշանակության իրադարձություն է, այլև աշխարհաքաղաքական կարևոր ուղերձ, ազդանշան, փաստելով, որ Հայաստանն այլևս դիտարկվում է որպես առանցքային հենակետ Եվրամիության եւ Եվրամիության գործընկեր մեզ դրկից երկրների համար, դեպի արևելք, դեպի մերձավոր արևելք ընդարձակման ռազմավարության շրջանակներում։ Երևանի վրա դրված այս դերը ըստ էության բալանսավորում է, հավասարակշռում է Թուրքիայի եւ Ռուսաստանի ավանդական այս տարածաշրջանում ունեցած ազդեցությունը, ձևավորելով եվրոպական ներկայության նոր հարթակ, նոր պլատֆորմ Հարավային Կովկասում։ Սա իր հերթին նաև հստակ ուղերձ է, որ Հայաստանի ապագան չի կարող կառուցվել արտաքին դերակատարների, արտաքին հովանավորների կամ ռազմական բլոկերի միակողմանիության վրա։ Պետականության վերակազմավորումը պահանջում է ինքնիշխան որոշումներ, բազմավեկտոր արտաքին քաղաքականություն եւ եվրոպական ինտեգրման վրա հիմնված անվտանգության նոր ճարտարապետություն։ Երևանի հյուրընկալումը եվրոպական քաղաքական համայնքի այս գագաթնաժողովի, պետք է ասել, որ վերջին տասնամյակների ընթացքում Հայաստանի անկախ արտաքին քաղաքականության ամենաուժեղ եւ ինքնավստահ քայլերից մեկն է։ Այս գործընթացը ամենևին պատահական չէր։ Այն պետք է ասել, որ հնարավոր դարձավ նաև մեր կուսակցության, Հանուն Հանրապետության կուսակցության նախաձեռնությամբ ընդունված Եվրամիության անդամակցության գործընթացի մեկնարկի մասին ստորագրահավաքի եւ օրենքի, հիշում եք, ավելի քան 60,000 քաղաքացիների ստորագրությամբ ձևավորված հանրային պահանջի շնորհիվ։ Եւ այս պատկերը նկատի ունենալով, այս համատեքստում Հայաստանի հաջորդ ռազմավարական քայլը պետք է լինի մինչեւ այս գագաթնաժողովը Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից եւ Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալը եւ մինչեւ գագաթնաժողովը ասոցիացման համաձայնագրի շուրջ բանակցություններին մեկնարկի մասին հայտարարելը։ Այսօր առավել քան երբևէ պարզ է, որ եվրոպական ընտրությունը, եվրոպական անձնագիրը Հայաստանի համար պետք է դառնա Հայաստանի արտաքին քաղաքականության կարևորագույն առանցքը։ Եվ սա ոչ միայն սկզբունքային դիրքորոշում է, այլև պետք է ասել, որ սա կարող է դառնալ իրական քաղաքական այլընտրանք չունեցող անհրաժեշտություն։ Եվրամիության անդամակցության գործընթացում հետևողականությունը, վճռականությունը որոշիչ գործոն է։ Նախօրեին Ռումինիայի նախագահը հայտարարեց, որ Մոլդովան ընդամենը 3 տարի հետո իր հետևողականության, վճռականության, խիզախության շնորհիվ 2028 թվականին կարող է դառնալ Եվրամիության անդամ։ Սա ցույց է տալիս, որ երբ պետությունը որդեգրում է հստակ ռազմավարություն, հստակ պատկերացում եւ որոշում, կամք, անհրաժեշտ հետևողականություն է հանդես բերում, իրականացնում է համակարգային բարեփոխումներ այս ուղղությամբ, արդյունքը դառնում է կանխատեսելի եւ հասանելի։ Հայաստանի այս վերջին օրերին արդեն այսպես բացահայտված քաղաքականությունը, թե կդիմենք, մեզ կընդունեն լավ, չեն ընդունի, էլի լավ, ոչ միայն անընդունելի է եւ ոչ տրամաբանական, այլև քաղաքականապես չափազանց վտանգավոր։ Ես ուսումնասիրել եմ Եվրոպական միության անդամակցության հայտ ներկայացրած բոլոր թեկնածու երկրների պատմությունը։ Այսպես ոչ մի թեկնածու երկիր երբևէ չի ձևակերպել իր անդամակցության գործընթացը։ Եվրոպական ինտեգրումը պահանջում է ոչ թե այսպես կրավորականություն եւ սպասողականություն, այլ նպատակային ճնշում, հետևողականություն եւ վճռականություն։ Օրենսդրությունից մինչեւ կառավարման համակարգ, տնտեսությունից մինչեւ արդարադատություն։ Եվ Երևանում հաջորդ տարի գարնանը մայիսի 4-ին անցկացվող այս գագաթնաժողովը պետք է ասել, որ պիտի դառնա Հայաստանի Եվրոպական միության անդամակցության ուղղակի մասին վկայող ամենակարևոր միջոցառումը, եւ այդ հայտարարությունը պիտի հնչի հենց այդ օրը։ Այս գագաթնաժողովը միջազգային սովորական միջոցառում չէ, ինչպես նշեցինք, դա Հայաստանի նոր դերի հաստատումն է ամբողջ աշխարհում եւ տարածաշրջանում որպես ինքնուրույն, պատասխանատու եւ ամենակարևորը կանխատեսելի գործընկեր աշխարհի համար։ Եվրամիության որպես ամենակարևոր Հայաստանի միջազգային գործընկեր եւ Եվրամիության անդամ բոլոր երկրների համար առանձին-առանձին, որը իր հերթին պատրաստ է կերտել իր ապագան եվրոպական քաղաքական եւ անվտանգության համակարգի ներսում։ Եվ սա իր հերթին ոչ թե արձագանք է պատմությանը, այլ դրա ուղիղ արձանագրում եւ հետևանք։ Եւ այս վերագրումը մենք պետք է շարունակենք ամեն օր կայուն կերպով, հետևողականությամբ, կամքով, անշեղ վճռականությամբ եւ աննահանջ մեր պատկերացումներով։